Տեսեք, երեկ ես հարցազրույց տվեցի, մի հատ ընդամենը հատուկ մտածված, դա իմ համար սայթաքում չէր, բոլորը ասում են էմոցիոնալ, մտածված իրենց բնորոշ մի արտահայտություն եմ արել ամբողջ ասուլիսում, Վիզ քաշելը։ Վիզ քաշելը չէ, պոկելը։ Հա, պոկելը, հա։ Հայհոյող պաշտոնյաների մասին, որ իրենք են, չէ՞։ Ես դա հատուկ էի մտածել, ես նրանց նկատի ունենալով եմ ասել, եւ դա հատուկ եմ ես արել այդ ձևակերպումը։ Սա ես գիտեք, էմոցիոնալ պոռթկումներ չեմ ունենում, ես դա հատուկ եմ արել ցույց տալու համար, որ ես այդպես էլ ակնկալում էի ու եղավ այն, ինչ ես մտածել էի։ ՔՊ-ն ինչ արեց։ Թողեց ամբողջությամբ իմ ասուլիսը, այդքան ասուլիսում բան եմ խոսել, չէ՞։ Խաղաղության օրակարգից խոսել եմ, տնտեսական քաղաքականությունից խոսել եմ, անվտանգության համակարգից խոսել եմ, ներքին քաղաքական հարցերից խոսել եմ։ Մի բան չքննարկեցին, անցել են ամբողջությամբ բռնություն է տարածում, բռնություն է տարածում, ասես նստել ենք երեկոյան մեր թիվում նայում, ծիծաղում ենք։ Մենք սանով հստակ ցույց տվեցինք, որ իրանք չունեն օրակարգ։ Իրենք բովանդակային հարցերի օրակարգ չունեն։